Բարև ձեզ։ Աստվածաշունչ եւ գրականություն աղերսների նվիրված ռուսաշարի հերթական հաղորդումն է։ Այսօր թեման ընտրել եմ ռուս գրականությունից՝ Ֆյոդոր Դոստոևսկի։ Ֆյոդոր Դոստոևսկին համաշխարհային գրականության անվերապահորեն մեծագույն դեմքերից է։ Ֆյոդոր Դոստոևսկին իր ողջ կյանքում հավատարիմ է մնացել իր հավատամքին, համընդհանուր երջանկություն և մարդկության փրկություն նա գտնում էր և փնտրում էր միայն կրոնի մեջ։ Եվ այն հավատամքն ուներ, որ չկա ավելի մեծ երջանկություն, քան մարդկանց բարությունն ու իրար հանդեպ ունեցած սիրուն հաստատապես հավատալը։ Մարդկության փրկությունը պետք է փնտրել ոչ թե գիտության մեջ, ոչ թե հեղափոխության, այլ միայն կրոնի մեջ։ Իմա քրիստոնեության, նա հավատարիմ հավատացյալ է եղել քրիստոնյա իր ողջ կյանքի ընթացքում, եւ այդ իր գաղափարները աստվածաճանաչողությունը, Քրիստոսի հարության նկատմամբ հավատքը նա ներկայացրել է, արտահայտել է իր բոլոր գրվածքներում, սկսած 1864 թվականից, երբ արդեն սկիզբ էր առնում ստեղծագործական կյանքի երկրորդ շրջանը։ Մինչ այդ երևութական է եղել այդ արծարծումները։ Այդ շրջանի գրված գործերը Ապուշը, Ոճիր և Պատիժ, Կարամազով եղբայրներ, Գրողի օրագիրը, Հիրավի համաշխարային մշակույթի արժեքավոր մնայուն գործերից են։ Մենք ուրեմն պետք է ասեմ, որ այդ ժամանակաշրջանի հայտի դեմքերը, մտավորականները չէին ողջունում Դոստոևսկու գաղափարախոսությունը, աշխարհայացքը, և ջանում էին նրան փոխել, բայց հոգուտ ապագա սերնդի պետք է ասեմ, որ անսասան է մնացել նրա հավատամքը։ Այս զրուցաշարի ընթացքում կանդրադառնամ երեք գործերին՝ Ոճիր և Պատիժ, Ապուշը, Կարամազով եղբայրներ։ Այսօր Ոճիր և Պատիժ վեպի սյուժեի մասին զրույց կլինի, որպեսզի մենք կարողանանք տեղավորվել այդ 11-12 րոպեին։ Ոճիր և Պատիժ վեպը բարդ հոգեբանական, փիլիսոփայական վեպ է, բազում հարցադրումների, բազում ներքին ենթաշերտեր ունեցող գործ է, և բնականաբար մենք այս պահին կանդրադառնանք միայն մեկ հարցին, որը որ շատ կարևոր է. արդյոք կարողացել է Դոստոևսկին տալ պատասխանը այն հավատամքի, որ այո, մարդը կարող է հոգևոր ծնունդ ապրել, վերածնվել, հարություն առնել։ Վեպի հերոսը աղքատ ուսանող է Ռոդիոն Ռոմանովիչ Ռասկոլնիկով։ Ռասկոլնիկովը մի գաղափարախոսություն, մի ծրագիր է մտահղացել, ըստ որի նա կարող է մարդկանց իրավունք ունի, մարդկանց բաժանել արտասովոր և արտասովոր ուժեղ և սովորական մարդկանց, երկու մասի է բաժանել, և այդ արտասովոր մարդիկ իրավունք ունեն այրուն թափել հանուն մեծ գործի, այսինքն կարող են մեկի արյան գնով շատ մարդկանց, հազարավոր երեխաների, հազարավոր աղքատ ընտանիքներին փրկել ծայրահեղ վիճակից, բարենպաստ, բարեկեցիկ կյանք ապահովել, ինչպես նաև շատ տաղանդավոր մարդկանց օժանդակել տարբեր հարցերում։ Այս ցնորամիտ գաղափարը
5-6 ամի շարունակ անթատ ուղեղում անթատ տեղավորված է եւ միտքը չունի նահանջելու, թեև Ռասկոլնիկովը երբեմն դիմում է Աստծուն, խնդրելով, որ Տերը փրկի իրեն, հանի այդ ցնորամիտ գաղափարը իր ուղեղից, բայց ինչպես մենք տեսնում ենք վեպում, հանգամանքները այնպես են դասավորվում, որ աստիճանաբար ավելի ու ավելի է մոտենում այդ գաղափարի իրականացմանը։ Եվ գիտեք, որն է նրա գաղափարախոսությունը, ահա ես կարդամ այդ հատվածը. Հիմա սպանիր Պարավի փողերով կարելի է կազմակերպել եւ ապահովել հարյուրավոր լավ գործեր ու ձեռնարկումներ, կարելի է հարյուրներին, հազարներին օժանդակություն ցույց տալ, տասնյակ ընտանիքներ փրկել մոռացկանությունից, քայքայումից, անառակությունից, վեներական հիվանդություններից, եւ այդ ամենը նրա փողերով, սպանիր նրան ու վերցրու նրա փողերը, ու դրանց միջոցով կարող ես օգտակար լինել ամբողջ մարդկությանը եւ ընդհանուր գործին։ Ինչ ես կարծում, միթե այդ փոքրիկ ոճիրը չի արդարանա հազարավոր բարի գործերով, մի կյանքի փոխարեն հազար կյանք փտումից, քայքայումից փրկված։ Եվ բայց Վաշխարու Պարավի տուն փորձնականացելության ժամանակ նա հասկանում է, որ չի կարող մարդ սպանել, չի կարողի կատարածել այդ իր մտահղացումը, բայց հետաքրքիրն այն է, որ նա գտնում է այս հարցում մեղավորը ինքն է եւ ոչ թե իր գաղափարը, իր գաղափարը կատարյալ է, հրաշալի է, պարզապես մեղավորը իր վախկոտությունն է։ Բայց այնուամենայնիվ հանգամանքներ այնպես են դասավորվում, որ այո, ինքը կատարում է այդ քայլը, նա մարդ է սպանում։ Կրկին ու կրկին հիշում է Մարմելադովի խոսքերը, որ հասկանում եք, պարոն, ինչ է նշանակում, երբ այլևս գնալու տեղ չի լինում, որովհետև հարկավոր է, որ ամեն մարդ կարողանա գետնի որևէ տեղ գնալ։ Եվ այստեղ եւս Ռասկոլնիկովը նորից մտածում է, որ ինքը եթե իրավունք ունենա, իսկ այդ իրավունքը տալիս է միայն փողը, նա կարող էր օգնել Մարմելադովին այդ վիճակից դուրս գալու համար։ Կարծես թե ինքը արդարացում է գտնում իր մտահղացում իրականացնելու հարցում։ Այստեղ իհարկե ես ուզում եմ կարդալ Արակած 19-7 եւ 17 խոսքերը, որ հենց վերաբերում է աղքատությանը։ Ճիշտ է, Ռասկոլնիկովը գիտե, որ աղքատություն արած չէ, բայց նաեւ գիտե, որ աղքատի բոլոր եղբայրները զզվում են նրանից, ուր մնաց, որ նրանից չհեռանան նրա բարեկամները, նա վազում է զուտ խոսքերի հետևից, որ ոչինչ են։ Այսինքն, պարտք որևէ մեկը չի տալիս, վստահ լինելով, որ այն չի վերադարձվելու։ Բայց կա նաև այս արակած այս մեկ խոսքը, աղքատին ողորմողը տիրոջն է փող տալիս եւ նա կհատուցանե նրա վարձը։ Այո, ոչ մի բարի գործ անպատասխան չի մնում, դրա վարձատրությունը գալիս է երկնքից, Աստված ավելին է տալիս։ Բայց այս մտքերը հասու չէին արդեն հոգեշփոթ վիճակում գտնվող Ռասկոլնիկովին, նա մեկ նպատակ ունի իրականացնել իր ծրագիրը, եւ ահա կատարված է հանցագործությունը, սպանել է Պարավին, դուրս է գալիս բնակարանից, բայց այն, ինչ որ ինքը սպասում էր, իր հոգին պետք է թեթևացած լինի, կատարել է այդ հանցագործությունը, բայց ոչ, ավելի ծանրացած է, ավելի հոգեշփոթ է իր վիճակը, նա դանդաղ մոլոր քայլերով գնում է, ինքն էլ չիմանալով թե ուր, տանջում է նրա խիղճը եւ անընդհատ այդ ազատության մեջ նա անազատ է։ Եվ ինչ է մտածում, ես ոչ թե Պարավին սպանեցի, այլ ինքս ինձ։ Դատապարտելու համար հիմքերը այդքան էլ բավարար չեն, կան այնտեղ որոշ կետեր, որոնք իրավունք են տալիս քննիչին արդարացնելու, բայց քանի որ խիղճը նրան ստիպում է ազատվել այդ ծանր մեղքից, Ռասկոլնիկովը խոստովանում է։ Եվ ահա Ռասկոլնիկովը ճաղերի արանքում է, բայց ի զարմանս եւ իրեն եւ ընթերցողի, նա ավելի հանգիստ է, թեթև է, հոգին կարծեք թե ճախրում է այդ անազատության մեջ, որովհետեւ ինքը
Այո, ապաշխարել է, նրա հոգին մաքրվում է, եւ ընթերցողի աչքերած աշճանաբար տեսնում է, թե ինչպես է նորի վերստին ծնուն առնում, հոգևոր ոգ վերստին ծնուն դառնում, նոր մարդ դառնում, նոր մարդ ծնվում, վեպում, եւ Սոնյայի բանը, անթատ այդ Ղազարոսի հարության մասին ընթերցումները, եւ հետո ավելի ուշ ինքը իր բարձի տակից հանում է այդ ավետարանը եւ սկսում է կարդալ նույն այն հատվածները, որտեղ խոսվում է Ղազարոսի հարության մասին. Արդյոք պատահական է սա, իհարկե ոչ, սա զուգադրվում է զուգահեռ Ղազարոսի հարությունը, որի մասին մենք բազմիցս հիշատակել ենք նախորդ հաղորդումներում, եւ ահա Ռասկոլնիկովի վերածնունդը. Նա հարություն է առնում. Այս երկու կերպարները միաձուլվում են եւ տալիս են նոր մարդու ծնունդը, այսինքն ինչպես Սուրբ Գիրքն ասում, հին մարդը գնաց եւ նա հագնում է նոր մարդու հագուստը, հոգեոր վերածնունդ։ Բավականին հետաքրքիր վեպ է, հորդորս է կարդալ, կամ այն հատվածը, որը որ զետեղված է իմ հեղինակած այս գրքում, այսքանը բարին ընծես։